անվանակարգ, անպտղության արտամարմնային բուժման արդի տեխնոլոգիաների և ծառայությունների կիրառման համար։ Հաղթողը որոշվել է համաժողովրդական քվեարկության և փորձագիտական գնահատման արդյունքներով։ Հայաստանում վերարտադրողական առողջության ոլորտը վաղուց արդեն կայացած և զարգացման լուրջ հեռանկարներ ունեցող ճյուղ է։ Այդ առաջընթացի գրավականներից է նաև Հանրապետությունում գործող Վիտրոմետ վերարտադրողական առողջության կենտրոնը։ Այստեղ իրականացվում են անպտղության պահպանողական բուժում, արհեստական սերմնավորում, արտամարմնային բեռնավորում, ինչպես նաև հար եղած դեպքում ուղղորդում զույգերին օգտվելու հոխնակ մոր ծառայությունից, վերարտադրողական տեխնոլոգիաների բարձրակարգ մեթոդներ, փորձառու մասնագիտական կազմ, տեխնիկական հագեցվածություն, անհատական մոտեցում յուրաքանչյուր այցելուի։ Վիտրոմետ